հողի նկատմամբ վերաբերմունք շեկել է ջեներով։ Մեկ հողի մարդ է եղել, իմ ծնողը հող մշակող մարդ կներ է։ Միաթե համարյա ոչ է կարելի ասել, որ գրեթե բոլոր ծառատեսակները մեղվի աճում են։ Դա ոչ թե մեր շնորհքն է, այլ բնության շնորհքն է։ Հիսուվեց-հիսուհետ թվականին մեղրի Ադրբեջանից բերեցին առաջին անգամ այս ծառերը, կայլոկը։ Եվ այս ծառը, այդ ծառերից մեկը դա։ Կայլոկն է տարածվել, թուզը եղել է անիշելի ժամանակներից մեղրում, թուզը, նուրը, բայց հիմիկվա թուզը բերվել է Ղրիմից։ Պետք է բոլոր թզերին մոտենալ, միատ ձերքով շոշափել, նրա հաստատության աստիճանը որոշել։ Որպեսզի վաճառվի, ասում են մեղրի միրգա։ Ինչ կարտոշկա են վաճառում, ասում են մարտունի կարտոշկա է։ Այդպես է դառել։ Հարցնում են, ասում են, ինչու մեղրի միրգա համով է, այդպես լավ որակի է եւ այլ եւ այլ։ Ասում են, թոների լավաշնա լավ, թե այն բաների միս լավաշները։ Ասում բա առանց երկ մտալ, ասում բա իհարկե թոնին լավաշներ։ Ասում եմ, տեսնում ես մեր սարերը, որ շրջապատված են մերկ լեռներ են, նրանք թոնիի պատերն են։ Մեղրի միրգը աճում է, գործում է, այդ թոնիի միրգ է կոչում։ Մեղեսները քչով բավարարող են, բնությունը չի տվել, մենք մեծ հողատարածություններ չունենք, մեծ այդպիսի ծավալուն բաներ չենք կարող ունենալ։ Մերը ամեն ինչից քիչ է, բայց համով է։ Ամբողջ Հայաստանում գինին ներմուծում են, բայց մի չոր խելացի լինեն, կբերեն ստեղ մեղրիում կտարածեն պետական մակարդակով, այդ որ վալյուտայով գինի են դրսից առնում, այդ վալյուտան կմնա Հայաստանի։ Կենտրոնից հեռու ենք, արևտուն էլ դժվար է կազմակերպելը, չեք տարում, մեզ վերավաճառողներն են մի քգնում, եթե վերավաճառող է, ուրեմն մեր եկամուտը քիչ է, եթե մենք կանայինք, մենք տանայինք, վաճառենք, մեր եկամուտը շատ կլիներ, դեռ քչով բարարող է, աշխատասեր։ Մենք մի տարբերություն մի շրջաների, օրինակ հենց մեծնեք Աբարանի, չէ՞, ավելի մեծ շրջանաբար, բայց մենք կոմբինատ ունենք, մենք սամարապա զորք ունենք, թեկուզ ռուսական է, բայց մենք այնտեղ աշխատում ենք, մերոնք աշխատում են այնտեղ։ Արդեն երկրորդ եկամտի աղբյուրը դա այգիներն են, համարյա բոլոր մարդիկ ունեն այգիներ, հիմա այսօրվա դրությամբ այդ թուզը, թուզը կայլոկը ամենաշատ եկամուտ բերում են թզի, և մշակում ենք, և թարմ ենք վաճառում, և մշակում ենք։ Կայլոկի չիրը, այն որ այս սեզոնին գաք, բոլոր պատշկամներից կախված են կայլոկի չիրերը, ոնց որ մի բանի, Մարտիրոս Սարյանի այն բաները բազմագույն ձևերով, այդպես բոլոր պատշկամներից կախված են այդ կայլոկի չիրը։ Երբ որ թզի չրի պատրաստում ավարտենք, այս բոլոր չայթաները հավաքելու ենք, այստեղ այս մեխերով արդեն կախելու ենք կայլոկը չիրը։ Մենք շատ վատ ենք ապրել։ Ես չորրորդ դասարանում տրեխներով եմ գնացել դպրոց։ Հալա տրեխը քիչ է, այդ տրեխները 4 հատ ծակի կան։ Նախ քիչ են կերել, բայց կերածը մաքուր են կերել, հիշոր կերել եք, ես որ ես արդեն շուտով 80 տարեկան կդառնամ, երևի իշնորին նրա, որ մեկ ինչ որ կերել եք, մաքուր են կերել, հիմիկվա բաները չեն կերել։ Եվ մենք հանգիստ ենք քնել, հանգիստ քնել ենք, և հավատ ենք ունեցել, որ վաղը ավելի լավ է լինելու։ Այդ լավն էլ եմ հանում,
հիմա ամենասարսափելը որ հանգիստ չեք ընդ։ Ես հինչ ունեմ, մեկ հիմա լավ ենք ապրում։ Ես բոլորը կտամ, բոլորը կտամ։ Այն տերեխի տարիները թոգա։ Երեք տարի բանը սովետական բանակում ծառայել։ Տանը ոչ մի ոչ կասկած է եղել, վստահ է եղել, որ երեք տարի ծառայել եմ գամ։ Իսկ ու մեկ չեք մեր երեխան ծառայելու են, գալու են թե չեն գալու։ Պապիկ ճագար եմ ուզում։ Ճագարը բերում ես, մի քանի օր սիրում են, բանը հետո մոռանում են։ Նույն աղամնիները։ Շուն են ուզում, բերում ես, մի քանի օր իրանք զբաղում են, հետո մոռանում են, հիմա պապիկ տատիկը պիտի այդ շունը պահեն, ճագարը պահեն, աղավնին պահեն։ Ամենամեծ թերությունը նա է այսօրվա, որ 30 տարում ամեն մարդ իրագործով չի զբաղվում։